երեխայրեն պատմեն դոքսերեն ասա դուլա։ Ինքը որ մահացերը իր ինքը ասեն ինեստեղ թաղիկ թող մարդ կազմը։ Ողջույն սիրելի բարեկամներ։ Մենք եկել ենք Նորատուս։ Նորատուսի խաչքարերը։ Այո, որտեղ Հին Ջուղայից դե ջուղան արդեն չկա, հետո արդեն իր քանակությամբ մոտ 1000 խաչքար այստեղ կա։ Ունիկալ, ոչ մեկը չի կրկնվում, խաչքարեր են։ Եվ տիկին Անահիտին հանդիպեցինք, շատ սիրալի իր առաջարկեց պատմել խաչքարերի մասին։ Տիկին Անահիտ, ես մոտեցնեմ ձեզ կամերան և եթե որ խնդրեմ, կասեք, ինչքան ժամանակը դուք Նորատուսում եք ապրում, բնիկ Նորատուս չեք։ Ոչ, ես բնիկ Նորատուս չեմ, 40 տարի ամուսնացել եմ Նորատուս գյուղում։ Հարսեք։ Այո։ Եվ որտեղից եք։ Կոտայքի մարզից, Ռազդան քաղաքի Սուլակ գյուղից։ Վաո։ Մի հետաքրքիր պատմական գյուղից եկել եք մի այլ պատմական գյուղ, Սոլակում իտո է նորից այս ավանդույթները, նաև եւ հին մինչ քրիստոնեական ավանդույթներ կան։ Վարածնին խաղի օրինակի օրը մեր գյուղի ամբողջ գյուղը մատաղանում։ Սարեն, չէ՞, բարձրանում։ Այո, բարձր սարի վերևում ունենք մի հատ մատուրելքանդը։ Ահա եկեղեցի, որը կոչվում է Մայրավանվանք, հիմի վերանորոգում են, մեկ վերանորոգել են, դուրները չեկա, այսինքն սնոր սրբատաշ քարեր են բերել, այդ քարերը չեն ուզե, գուղերը պեղումներ են արա եկեղեցու իր հին քարերը գթերեն, հիմա իսկ պահին ընդե աշխատանքի դումա վերանորոգում են մեր Սուլակ գյուղի Մայրավանվանքը, ուխտատեղի է, ուխտատեղին, այո։ Իստիկին անայտ, 40 տարի արդեն դուք եկել եք եւ Նորատուսում եք ապրում, ես գեղեցկությունն եք տեսնում, ուրիշի համար գուցե ասենք ուրիշ ազգերի համար հետաքրքիր կլինի, լավ դամբարանաքարեր են էլի, իսկ ձեր համար ինչ է ու հայի համար։ Ճիշտ ասած երևի հիմի հայի համար էսի քո ասած դամբարանաքարեր են, բայց տուրիստների համար մեծ հետաքրքրություն է էսի առաջացնում, մանավանդ ստեղ տատիկներ կան, որոնք տանում են, պատմում են խաչքարերի մասին, մարդիկ կան, իրոք շատ են հիանում խաչքարերի պատմությունով, քանի որ քարերի վրեն մարդկանց առօրյանը, ինչ են արել, ինչով են զբաղվել, ինչ են գիրել, իսկ խաչքարերը լինի մեր վարպետ Քիրամնա սարքը, մեծամասնությունը իհարկե ինքը վարպետներ են, բայց ինքը վարպետներից միան Քիրամ վարպետն է, որ շատ խաչքարեր ատաշե, ինքը ապրել 90 տարի, որից 60 տարին խաչքարագործությամբ զբաղվել։ Որ շրջանում տարեթվերը։ Տարեթվերը այդի չեմ կարա ճիշտ ասեմ։ Այն այս 1800-ական, 1900-ական։ Երևի է գտնի 1800 գտնի, քանի որ այս եկեղեցին 1714 թվին ասարքվել։ 1714 թվին։ Հա։ Շատ հետաքրքիր է։ Միանավ փոքրիկ եկեղեցիա։ Իսկ ինչ որ առարողություններ արվում են, թե ուղղակի ինք ավել շատ մատուռ է։ Դե չես, հիմնականում ստե առարողություններ չեն անում, ստե առարողությունը մեծ ձատկի օրն է, որ մարդիկ կտենց կարելի ասել ամբողջ գյուղը մումավառություն է կատարում, ուրիշը տենց առարողություններ ստերանք չկա, այս գյուղը չկա, ասենք ուրիշ տեղ չեմ անում, այս գյուղը չկա, իսկ բանին մեծ ձատկի օրը էստել են մարդիկ շատ ման վառում են, վերև շորգոլ կա, շորգոլում էլ են վառում, տներում էլ կա փոքր եկեղ բաներ, այտենց ինչ են ասում, փոքր եկեղեցի, հա, ասենք նարեկացի բան, այտենց բաներ էլի, հա, ինչ է հետաքրքիր, մենք խոսում ենք ու հետևից որորներն են, բոլորը ճայ են ասում, բայց իրականում ճայը ուրիշ թռչունն է, սա որորն է, հայկական որորն է։ Որոր։ Այո, որոր։ Տիկին Անահիտ, մի հատ էլ հարց տամ, ձեզ շատ չտանջեմ, դուք միշտ պատրաստակամ եք, որ տուրիստներին ցույց տաք եւ պատմեք, բայց ավելի շատ ու շնորհակալ տուրիստները որ երկրից են։ Չես կարող ասես, բոլորն էլ մարդ, ասենք մարդկանց մեջ կա եւ լավը կա եւ վատը, բայց դե բոլորն էլ միանման շնորհակալություն են այտնում, ասենք որ եթե կան մեջ ճիշտ մատուցես էլի,
Խոսքի մենակ, եթե խոսքի իմ մասին է, ես ռուսերենից բացի ուրիշ լեզվով չեմ մատուցում, քանի որ չեմ կարում ասեմ ուրիշ լեզվով, այդ մարդկանցը ինչ որ բան բացատրես, որ խոսքնան էլ իմ աստարտա, բայց ռուսերեն ոչինչ։ Вот это пшеницы, голуби и его крылья. Вот посмотри. У нас хашкари ещё есть гранат. Да, гранат это символ Армении. И Армении маленькой страны. Как гранат, если гранат разбит, там много зерна. Вот это четвёртый век. Вот это. Просто один крест, больше нет ничего. Իս որտեղ էս ռուսերենը գիտեք։ Դե դպրոցում ենք սովորել, այստեղ շփվել ենք ռուսների հետ, շփումից։ Իս մասնագիտություն ունեք։ Դո չէ։ Չեք հասցրել, ամուսնացել եք։ Չէ, չունենք։ Էս ձեր զբաղմունքն է հիմնական։ Հա, հիմնական էստեղ է, մի քանի տատիներ կան։ Իս գուլպա գործում եք։ Այո, գուլպա եմ գործում, գլխարկել, փափուճել, փոքր երեխեքի սիրուն։ Իսկ թելը դուք եք մանում, թե? Այո, բուրդ եմ անում եմ, գործում եմ։ Ապրաս հիմա բուրդ եմ անում ընդեղ։ Հա, հիմա որ գանք է, ես անայն գանք ցույց տակ, նույնիսկ այդ ամեն չէ իլիկը բանում եք։ Այո, այո, այո։ Ահա, դե փաստորեն դուք մենակով մի քանի տատիկներով ազգայինն եք սովորացնում ու ցույց տալիս դրսի մարդկանց այն ինչ որ պետք է պետական մակարդակով արվել։ Այո։ Իսկ մի բան էլ հարցնեմ, այստեղ ես ապակիներ տեսել եմ, էլի են հա կոտրոնք երեզմանը։ Անպայման, քանի որ ինչի՞ ինչ ավանդույթ է դա։ Էն բանա, մեր դարապրած քահանայա ինքը մահանալուց առաջ պատվիրել է, որ մարդը եթե վախա ունենում ինչ-որ բանից, ապա կշշով ջուր բերան, դեռ կա ջուրը լցնես, լվացվես, խմես, հետո կսես թևերիդ, ոտիդ, սրտիդ, ու շիշը կոտրում ես, վախանցնում ա, բայց փաստորեն օգնում էլ, ես մեկը ես այդ բանից օգտվել եմ։ Իսկ հետո հավաքում են։ Հա, եթե չավաքին, մի քարը չեր երևի։ Հա, այս վերջում ես իրան տատիկն ու իր անգերուհին, մի հատ տատիկ էլ կա հետը, այդ շշեր երկու տոպրակ էլի հավաքեցին։ Իսկ նոր գերեզմաններ էլ կան այս կողմը։ Հա, ուրիշ նոր գերեզմանաց։ Չէ, այդ շանակություն էս է, ուրիշտեղ գերեզմանուշ չկա, վայ ես պայնում ես եմ։ Հա, որտեղ արև են կողմից, հա։ Տիկին Անահիտ, որ ձեզ տեսնեն, ինչ օրնակ առաջարկեք Նորատուսում տեսնել ու գալ, ինչն ա ձեր գյուղի գրավիչը, այ դուք հարս եք 40 տարվա, ինչն ա լավ է ես գյուղում։ Գյուղում դե ամեն ինչն է լավ է, ուղղակի մերը խաչքարերն ա, լավ կներ, որ տուրիզմը զարգաներ, մարդիկ կային, ես իմ, ավելի քաղաքակիրթ լներ էլի ամեն ինչը։ Որ տուրիստական երևի ցանկերում ավելի ակտիվ է։ Ահա, ահա։ Դուք համարում եք, որ խաչքարը անմիջական կապ ունի հայության, հայի հետ։ Դե խաչքարը հենց մարդկա ասում է, ոչ թե խաչա, ինքը հենց այն ծփաննա, ծառնա, որ Եվան այդ ծառից պտուղը կերավ ու իրանք դատապարտվեցին, ասենք, այս դժոխկային կյանքին։ Դե մարդկա ասում հենց խաչը այդ ծառնա։ Այ հետաքրքիր է։ Դե մի ես չեմ կարող ասեմ, կարող ինչ-որ մարդիկ իմ խետը ամամիտ լինեն, ինչ-որ մարդիկ ոչ, բայց դե ես վերջում լսացիր եմ մեր գիտերից, որ հենց կենաց ծառը այս խաչն ա, քանի որ ադամն ու Եվան, որ այդ պտուղը կերե, ասում ա, եթե ուշադիր նայես, հենց այդ ծառը արմատից բարձանում ա ու մի անգամից բանում ա, հիմա խաչն ա, արմատից բարձանում, այո, նման ա իսկապես, այո։ Լավ, շնորհակալություն, շրջենք, հետո գալու ենք ձեր մանելու ժամանակ նայենք տեսնենք։ Շրջենք, տեսնենք ինչ կա։ Մենք գտնվում ենք հիմա Գեղարքունիքի մարզում, Նորատուս գյուղում, որը գտնվում է Գավառագետի ափին, Գավառից 5 կիլոմետր հյուսիս-արևելք։ Այս գյուղը, որը Գեղարքունի Գավառի և Հայաստանի հնագույն բնակավայրերից է, ուր պահպանվել են բազմաթիվ հուշարձաններ, Նորատուսը կամ Նորադուզը հնագույն բնակավայր է, բրոնզի և երկաթի դարերով թվագրվող բազմաթիվ հուշարձաններով։ Նորատուսը միջնադարում երբեմն անվանել են գյուղաքաղաք։ Կարծիք կա, որ Նորատուս բերդավանը կառուցել է Գեղամ Նահապետը և կոչել է այն Նորատունս, այսինքն նոր տներ կառուցած։ Պահպանված
միջնադարյան կառույցները թվագրվում են 9-ից 17-րդ դարերով։ Նորատուսը իհարկե նախ եւ առաջ հայտնի է իր բազմաթիվ խաչքարերով, նշանավոր խաչքարերի անտառով։ Պահպանվել էին հնավանդ կոթողներ եւ հուշասյուներ, բեկորներ, վաղ շրջանի խաչքարեր։ Խաչքարերից հնագույնը նվիրված է կամրջի կառուցմանը եւ թվագրված է 1211 թվականով։ Մեծամասնություն են կազմում 13-րդ, 17-րդ դարերի խաչքարերը, որոնց զգալի մասը խմբավորված են կազմելով այս կամ այն ընտանիքի գերեզմանատունը։ Հանդիպում են փոքրիկ հատակագծում ուղանկյուն դամբարաններ, որոնց վրա դրված են խաչքարեր, առավել շատ են առանձին կանգնած պատվանդանների վրա բարձրացող խաչքարերը։ Նորատուսում գործել են մի շարք տաղանդավոր քարագործ վարպետներ, կազմողներ, Մելիքսետ կազմողը, Ներսեսը, Քիրամը եւ ուրիշները։ Նորատուսի խաչքարերի անտառը տեսնելու են գալիս աշխարի տարբեր երկրներից հազարավոր տուրիստներ, նույնիսկ մուտքի մոտ կան տարբեր լեզուներով տեղեկատվություն այս դամբարանի եւ խաչքարերի մասին։ Մինչև 19-րդ դարը Նորատուսը եղել է ծմագ գավառի վարչական կենտրոնը։ 13-րդ, 14-րդ դարերում Նորատուսը Զաքարյան իշխանների սեփականությունն էր եւ նրանց կառավարչի նստավայրը։ Արցանագրություններում կառավարիչը անվանվում է Դեմեթար կամ Մեփոպրել, որը նշանակում է առաջնորդ։ 16-րդ դարում Գեղարքունիքի 4 իշխանական տներից մեկի, Ազարյաններից Մելիք Բարիկը, իր նստավայր մոտակա Գանձակ գյուղից տեղափոխվում է Նորատուս եւ դարձնում է այն Մելիքանիստ ավան։ Ես կուզենայի նաեւ պատմել ավանդույթների մասին։ Օրինակ Նորատուսի վերաբերյալ հյուսված ավանդազրույցներից մեկը նկարագրում է թուրքերի ներխուժումը Գեղարքունիք եւ նրանց կռիվը Գեղամ իշխանի դեմ։ Ունենալով շատ քիչ զինվորներ, վերջինս իր մարդկանց հրամայում է զինվորական համազգեստ հագցնել խաչքարերին եւ թշնամու համար ստեղծել խապկանք, հեռվից թողնելով մեծականակ եւ ուժեղ բանակի տպավորություն։ Թուրքերը սարսափահար փախուստ են դիմում, իսկ Գեղամը իր խմբով հարցակվում եւ պարտության է մատնում թշնամուն։ Դամբարանի տարածքում կա մի փոքրիկ մատուռ, որի օգնությամբ մեկ այլ անվանդության համաձայն փրկվել է մի ամբողջ գյուղ։ Մոնղոլ թաթարները պայմանավորվել էին գյուղի ավականու հետ, որ կխնայեն բոլոր այն մարդկանց կյանքը, ովքեր կտեղավորվեն ժամատան ներսում, քանի որ մատուռը ուներ գաղտնի ելք, բոլոր բնակիչներին հաջողվեց փախչել։ Իսկ մոնղոլ թաթարական բանակի գլխավոր հրամանատարը մտնելով մատուռ, ապշահար է լինում, նա տեսնում է միայն աղոթող ավականուն։ Ավականին էլ բացատրում է, որ ամբողջը վերածվել է աղավնիների ու չվել երկինք։ Պետք է մի հետաքրքիր դրվակ իմ կյանքից նաև պատմեմ այս խաչքարերի հետ կապված։ 2006-2007 թվականներին Ֆրանսիայում անցկացվում էր Հայաստանի տարին։ Ընդհանրապես այդ թվերին անցկացվում էին տարբեր երկրներում Հայաստանի տարիներ, որտեղ ներկայացվում էր հիմնականում նաև մեր մշակույթը, եւ ես այդ տարին եղա Լուվրում եւ տեսա խաչքար, հայկական խաչքար, մոտը նկարվել եմ այդ խաչքարը, հեսա դուք տեսնում եք։ Եվ շատ հետաքրքիր էր, երբ որ զրուցում էինք տիկին Անահիտի հետ, նա ասաց, իսկ սա այն խաչքարն է, որը տարվել էր Լուվր։ Այն խաչքարն է 2007 թվին տարել են Ֆրանսիա Լուվրի թանգարան։ Այս Լուվրում ես նկարվել եմ այդ խաչքարի հետ, հա։ Հա, խաչքարի աշխատանքը Քինյան Վարպետինա ինքը, էլի ասեմ, ապրել 90 տարի, որից 60 տարին խաչքարագործությամբ զբաղվել։
ու այս խաչքարն է եղել Լուվրում դրված։ Այո, այո։ Երբ որ Հայաստանի տարին էր Ֆրանսիայում, առաջի տեղն ինքը բռն է։ Եվ որը ես նկարվել եմ։ Որը դու նկարվել ես, եթե Անահիտին հա պատմեցի, ես Լուվրում այդ տարի եղել եմ եւ նկարվել եմ այդ խաչքարին։ Տատիկներն եկավ կայնա։ Թռչուննél հա, ինչ էլ սիրուն է, դեղցանիկ ոնց որ լինի։ Հա։ Բոլշա։ Էս գինու գավաթնա, էս գլորը թուդինա, որ լավաշեն քու մեջ, էս խորովածի շիշնա, կաթի սիմվոլներն է, մարդ հավերժության նշանը ծերը, այս էլ երաշխավանչայ է նվագում, երաժիշտը։ Вы всё поняли, да, слава? Лаваш, тони, гата. Главное, мы поняли. Да. Хоровад, всё поняли мы. Гнанг нанг, вор, эт манелу горцик унек. Ха? Гарик дзес. Дзерагорц, хайкакан нахшер, хачкарер. А орешника делается. А банից, а попոքից, հա? Ինչը բանից, փայտերից։ Հա? Չէ, երանք է տամեր։ Էս է Լիլիկը։ Մենք խնդրեցինք Տիկին Անահիտը ցույց տա։ Ոնց է ինքը գործում։ Բրիժոտ։ Իսկ մենք գիտենք, թե այս ավանդույթը կորել է, մոռացվել է, իմ տատիկս միշտ դնում էր մեզ թոռներին, ու մենք օգնում էինք, գզում էինք։ Մեր ինձ գզիկ էլ ունեմ։ Հա, հիմա չեք կարա բերեք ցույց տալ։ Իմ տունս է տունն է։ Որզեմ թանգարանը կտամ կտոնի։ Հա, հլա պահեք։ А если не подать, тут что можно сделать? Возврат надо сделать. Не сказал, откуда возврат? Это норы цвет почему? Подарок даем другой. Вот смотрите, какой он большой потом. Че, большой, а большой. Они как домашние тапочки. Если что, подарим. Это он будет. Спасибо. Спасибо. Եսի ուրեմ նայն է ճանսեն, ծոլերում ենք լնում միատ մեզ թեշի, հաջողություն։ Հետո սենց իրարետ երկու ատկծկում ենք։ Հալա ծույց տանք մոտիկ, տեսեք ինչ լավ թելա։ Հետո մեն նոր… Վայ, բա որ շոշապում եք, ժողորջան, անպայման գովազդում են, թող գովազդ հնչի, թող մեր ձեռագործները իրենց աշխատանքը վաճառեն։ Մի հատ բան չմնա Տիկին Անահիտ ձեր մոտ։ Շնորհակալություն։ Արժանի եք։ Ինչ գեղեցիկ է, չէ՞, Լիլիկը փռում տենց, ով որ չի տեսել Լիլիկով։ Ենե քրտիս պատրաստի օֆրանքնա։ Ես եմ այ գծերով է փուրթը հենց ինքը մանիր եմ սպիտակ ու կորշնվի։ Հա։ Այ դեն, ահա։ Այս հեսա։ Ես ցույց տամ։ Ապսոս ժամանակի առումով շուտ պիտի գնանք։ Մեր ոտը խերով լինի խոսքով։ Նապրիկ։ Ձեզ ով դիտի կա անպայման ձեզ հարցնի։ Ստեսյուն Տիկին Անահիտ։ Ստեսյուն, ձեզի լաջողություն։ Իմալաս։ Բա մեր դիտողներին ինչ կասեք։ Մեր դիտողներին էլ լաջողություն թողնի, առողջություն լինի, բոլորին էլ ամբերություն լինի, տենանք մեր Հայաստանի վիճակը վերջին կլինի։ Հա, Աստված առաջ։ Աստված առաջ, այո։